Բարձրաց իրավունքի տաղավարում հյուրընկալել ենք քաղաքական մեկնաբան ազգային ժողովի 7-րդ գումարման падգամավոր Արման Աբովյանի ճնակացում պարոն Աբովյան հրավերն ընդնելու համար։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Պարոն Աբովյան, իրադարձությունները բավական բուռն են զարգանում, ընդ որում ոչ միայն քաղաքական, այլ նաև, այսպես ասած, մեր շուրջ օղակը սեղմվում է արտաքին խաղացողների առումով։ Սկսենք իրադարձությունները վերջից, հա։ Նիկոլ Փաշինյանն այսօր առավոտյան հայտարարությամբ հանդես եկավ, մասնավորապես նշելով, որ Արևելյան Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև կապն ապահովելու նպատակով հայ-ադրբեջանական սահմանին 3 անցակետ բացելու մասին կառավարության որոշման նախագիծը մի քանի ամիս է շրջանառության մեջ է դրված։ Ադրբեջանից սպասում ենք դրական արձագանքի, արձագանքը չուշացավ։ Ադրբեջանն ասաց, նախ նոյեմբերի 9-ի, այսպես ասած, պայմանագրի կետերը կատարեք։ Ինչ կասեք այս մասին։ Դե այն, որ Ադրբեջանը հեգնանքով է վերաբերվում ամենավատի մասով, հա, նույնիսկ, չգիտեմ, մարդկային հեգնանքով, այստեղ քաղաքականություն չկա։ Այն բոլոր հայտարարություններին, որոնք անում է իշխանությունը կամ իշխանության, հա, բարձրաստիճան Պաշտոնյանը, տվյալ դեպքում Նիկոլ Փաշինյանը սա ակնհայտ է եւ ավելորդ անգամ ապացուցում է, որ այն գործողությունները, որոնք կատարում է Հայաստանի Հանրապետության իշխանությունը, կամ կարծելով, որ կարող է դրանց սիրած այդ ապագակա բան, այդ խաղաղության դարաշրջան, չգիտեմ, այդ ամբողջ աբսուրդը, որով կերակրում էին մարդկանց ու շարունակում են կերակրել, ինքը կբերել ինչ-որ մի հետևանքի, ոչ, գիտեք խնդիրը ինչու՞ն է։ Զուգահեռ իրականության մեջ է ապրում Հայաստանի Հանրապետության իշխանությունները, քանզի այդ զուգահեռ իրականությունը իրենց համար կոմֆորտ են եւ այդ զուգահեռ իրականության մեջ թուրքը լավն է, ադրբեջանցին լավն է, պետք է ճանապարհներ բացվեն։ Չգիտեմ ինչ, հա, ճիշտ այդ զուգահեռ իրականության գինը Արցախայության կյանքն է եւ Արցախի ոչնչացումը, բայց դե իրենց տեսլականի ներքո, ինչպես իրենք են կարծում, հա, կարելի է հայոց աշխարհի մի մասը, հա, հանձնել ոսոխին եւ ըստ իրենց, հա, տեսլականի այն մի մասի համար գնել կամ ձեռք բերել անվտանգություն։ Այնքան պրիմիտիվ է եւ այնքան ես նույնիսկ խոս չեմ կարող գտնեմ, հա, անիրատեսական է, սենց նույնիսկ ասենք, որ այստեղ շատ կարևոր մի խնդիր կա, որը իսպար ջախջախում է բոլոր ճիքերը իշխանության, հա, տեղավորվել իրենց գլխի մեջ, այդ վարդագույն թրքահաճո եւ ադրբեջանամետ իրականության մեջ։ Ինչու՞ն է դա կանոն։ Տեսեք, ի սկզբանե գոյությունի հետեւյալ ֆորմացիա։ Գոյությունի Ադրբեջան, հա, որ հասկանալի լինի, լոկ քննադատություն չլինի, հա, իշխանությունները եւ Թուրքիա։ Թուրքիան եւ Ադրբեջանը 20 տարի մոտավորապես մի քիչ-քիչ կարող է իրականացնում են ազգային կամ եթե ցանկանաք պետական իրենց դոկտրինը, որը թելադրում է հետևյալը, որ Թուրքիան եւ Ադրբեջանը պետք է միավորվեն ցամաքով սահման ունենան եւ հետո թրքալեզու պետությունների մեզ միավորում ձևավորվի, որին մենք այսօր ականատեսենք, ու նվազագույնը տնտեսական, դիվանագիտական եւ ինչ ոչ ռազմական առումով արդեն իսկ ձևավորման շատ ակտիվ փուլում է թուրքական պետությունների միավորում գոյություն ունի, Թուրանի բանակ, հա, կոչեցալ միավորում գոյություն ունի եւ այդ ամենի նպատակը նա է, որ կառավարչական, քաղաքական, դիվանագիտական, չգիտեմ, բոլոր առումներով թրքարոզու պետությունները միավորվեն միասին։ Սակայն բոլոր այդ նախագծերը իրենց առհասարակ, հա, անվանում են մեծ թուրա, իրենք բախվում են շատ պարս եւ էլեմենտար մի իրողությանը, մինչեւ գոյություն ունի էթնոքաղաքական տար, որը չի համապատասխանում իրենց տեսլականը եւ ամենակարևորը խոչընդոտում է իրենց պետությունների միավորմանը, ապա իրենց բոլոր քայլերի տրամաբանությունը միտված է այդ էթնոքաղաքական տարի կամ ոչնչացմանը կամ տարհանմանը իրենց միավորման ճանապարհին։ Կարող եք գուշակել ու մասին է խոսքը գնում։ Պարզ է, որ խոսքը գնում է Հայաստանի հայերի եւ Հայաստանի Հանրապետության մասին, որովհետեւ այն կենթանական նույնիսկ ապելությունը, որը սերմացված է թրքալեզու քոչվոր, հա, Կովկասյան թաթարների տվյալ դեպքում ադրբեջանցների մեջ, ինքը շատ պրագմատիկ է ըստ իրենց տեսանկյունի, իրենց տեսլականի, խոսքը թուրքերի մասին է, հավաքական թուրքերի մասին է։ Եվ այս պարագայում իշխանությունների, Հայաստանի իշխանությունների հույսերը, որ կարող է թուրքը փոխվել, հա, կհիշեք,
իրենք միշտ են, հա, փորձում են այս կամ այն ձևաչափով առաջ մրցել, ջախջախվում է դառը իրականությունը, որ Թուրքին ոչ, տեսեք, Արցախը ինքը իրանով, Թուրքին որպես տարածք պետք չէ, Արցախը դա այսպես կոչված թռիչքի տարածքն է, որով, որի վրա հենվելով իրանք խփում են եւ կտրում են Հայաստանի Սյունիքը մեզանից։ Ինչի համար Սյունիքի շուրջ այդ կռիվը գնում է։ Սյունիքը դա այն պորտալարն է, որը միավորում է Ադրբեջանին եւ Թուրքիային ըստ իրանց տեսլականի եւ այսպես կոչված միջանցքներ, չգիտեմ, հա, բոլոր այդ ձևաչափերը իրանք միտված են հենց այդ խնդիրը կատարելու համար։ Այս իշխանությունը իսպար հրաժարվում է առերեսվել ճշմարտության հետ, իսպար պարզապես կամ թույլ չեն տալի, կամ չի ուզում, կամ ուզում է, չգիտեմ, հենց իրավիճակի մեջ է իրան դրել, որ պարզապես չի կարում հետ, հա, ինչ որ նահանջ տա։ Չնայած չէ, կարծում եմ թրքասիրությունը գերակայում է այս պարագայում, հաշվի առնելով վերջին իրանց գերառումները, խոսքը Փաշինյանի մասին չի, իրա թիմակիցներ նաև ցավակցություններ եղան փոխադարձ, այո, աշխահանքի հետ կապված, ու փաստորեն խաղաղությունը եկել է իրենց համար։ Տեսեք, իրան կարող են ցավացել, մարդու մահը, հա, ինքը միշտ մահ է, այստեղ ես ավելի շատ կսևեռվեի ոչ թե ցավակցությունների փաստի, որովհետև Հայաստանը փորձում է հիմա էլ դիրքավորվել որպես քաղաքակիրթ, ինչ որ, հա, տենց էս իշխանությունները, իրանք սենց քաղաքակիր դեմքեր են, սա ցած լուրջ դեմքեր են, բայց իրանք քաղաքակրթություն են փորձում խաղան վայրենիների հետ, որոնք նույնիսկ իրենց ցավակցությունը չեն հարգում, որովհետև եթե հաշվենք Լուրջ Չավուշօղլուի պատասխանը Արարատ Միրզոյանի եգրարմանը, հա, որը ըստ երևույթի, դե լավ, եկեք մարդկային տեսանկյունից հասկանանք 40-ից ավել մարդազով է Հայաստանը ցավակցում, Հայաստանի ազգային դեպքերի ժամանակ ինչի Թուրքիան չցավակցում։ Բաններ ցավակցել, եթե չեմ սխալվում, հատուկ հանձնարարականը, ով զբաղված է Ռուբի հակալիչներ արձագանքել եւ Ռուբինյանը պատասխանել էր, չէ, այդպես էլ տենց չի, բայց նվազագույնը Չավուշօղլուի պատասխանի մեջ ակնհայտ դիվանագիտական մեսիջեր առայն, որ իրենք նույնիսկ այս պարագայում, նույնիսկ Հայաստանի իշխանությունների, հա, այնպես բարի ինչ որ ժեստին իրենք կրկին պատասխանեցին թրքավարի, այսինքն դու գիտեք, որ իրենք Արարատ անունը չեն արտաբերում, ձևափոխում են, նենգափոխում են, ինչ որ լկտի բաներ են անում, եւ այստեղ էլ նույնպես շնորհակալական խոսքի մեջ շնորհակալություն հարգելի նախարար, ինչ անունը չեն տալիս, հա, Արարատ Միրզոյանի, եւ ստեղ Արարատ Միրզոյանի անձի հետ չի կապված խնդիրը, այլ հենց այդ անունի, որ իրանք նույնիսկ Արարատ բառը, անունը, խոսքը, հա, չեն արտաբերում, իսկ մնացածը արդեն ածանցալներն են բոլոր այդ գործընթացներից, այսինքն պետք է ենթատեքստերը շատ ուշադիր նայել, մնացածը այս իշխանությունները զարմանքով, եթե ֆիքսել եք վերջին ասվա ընթացքում իրանց մոտ զարմանքի փառատոն է տեղի ունենում, որի ընթացքում իրանք զարմանում են, որ արի ուտես թուրքը մեկ է ուզում է պատերազմի, արի ուտես արդեն ինչ կա չկա Ղարաբաղն են ուզում է տվին, ի՞նչ է եղել, աչքերը փակեն հայերի գնդակարության վրա, ճիշտա դա ձևակերպելով որպես մարդու իրավունքներ, ամեն, չգիտեմ, հարթակներում դրա մասին խոսել, դա ելք չի, դրանից հետո նվազագույնը պետք է նույն այդ Պրահյան հանդիպումից հրաժարվեն կամ Աստանային պետք է գործընթացները մի քիչ այլ կերպ, հա, գնալ առաջ, բայց դե թուրքու ադրբեջանցին ինչ ասում է վերջի թվիթը, ի պատասխան Փաշինյանի այդ փաստորեն փաստացի բղավոցին, որ ախպեր, հեսա բացել ենք, սա եկեք, իրանք ասում են, այն գեր, մեզ պետ չի, մենք գանք սաման, մեզ պետ չի, մեզ պետք է դու դուրս գաք այս տարածքից կամ վերանաք, եւ այս կոնտեքստում շատ հետաքրքիր է, ինչպես են մեկնաբանում նույն այս իշխանությունները, օրինակ Ադրբեջանի պետական դոկտրինը, հա, պետական ընդգծում եմ, սա ինչ-որ մարգինալների խոսքեր չէ, որտեղ սեղ սպիտակի վրա գրված է, օրինակ Երևանը իրանք համարում են իրենց քաղաք, որ ձևավորում է, օրինակ Սյունիքի հետ կապված ինչ-որ հյուսիսային Զանգեզուրի կառավարություն, բան, այսինքն գործընթացները պետական մակարդակով Ադրբեջանում գնում են դեպի այն, որ այդ պետությունը նախապատրաստում է դիվանագիտական եւ իրավական բազա, բազիս, որ Հայաստանը մասնատի
Անաբոյան, այս իրավիճակում, հա, ունենք նոյեմբերի 9-ի փաստաթուղթ 2020 թվականին ստորագրված Մոսկվայում եւ Պրահայում, հա, այ պայմանավորվածություններ, հայտարություններ եւ այլն եւ այլն։ Ի վերջո Հայաստանը կամ այսպես ասած ռուսական տարբերակով պետք է գնա կամ արևմտյան։ Որն է այստեղ մեր ոսկե միջինը եւ ավելի քիչ ցավոտ ճանապարը, որը ի վերջո պիտի ընտրի, հա, լինի Նիկոլ Փաշինյանը թե մեկ ուրիշը։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը եւ այս իշխանությունն էլ ոչի բան չեն ընտրում։ Եկեք ֆիքսենք։ Այսքան բոլորին ասում ենք, այո, ինչ դեմ են տալիս ստորագրում։ Հա, դե հա, իրանց ինչ դեմ են տալիս, իրանք հիմա ցնցումների մեջ են, փորձում են իրենց համար, իրենց անձնական իրենց համար ընտրեն այն տարբերակը, որը իրենց պայմանական կերաշխավորի իրենց իշխանությունը։ Սենց ասենք, հա։ Որովհետև այլ կերպ բացատրել այդ աբսուրդը, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները փաստացի ներքաշեցին խոշոր տարածաշրջանային խաղացողների, ոչ թե ներքաշվեցին, այլ իրաց ձեռով բերեցին խոշոր աշխարհակական խաղացողների պատերազմը, արճակատումը Հայաստան։ Յուրաքանչյուր բանականություն ունեցող քաղաքական ֆորմացիա ինքը միշտ փորձում է խաղալ ոչ թե հակասությունների վրա, այլ ընդհանրությունների վրա, ընդ որում ունիկալ իրավիճակ է ստեղծվել տարածաշրջանում, որ ընդհանրությունները, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Եվրոպա, Իրան եւ Չինաստան, իրանք այստեղ բավականին ակնհայտ էին այն առումով, որ այդ բոլորին ձեռնտու չի, որ Թուրքիան Ադրբեջանի հետ միանա եւ նոր նվազագույնը մրցակից, հա, տարածաշրջանում ուժեղագույն մրցակից ձևավորվի։ Այս իշխանությունները այդ ընդհանրությունը դրեցին մի կողմ եւ որոշեցին ընկնել ցնցումների մեջ, իրար պատե-պատ տալով, չէ՞ ռուսների վրա այն մատ թափ տալի, գնում են Եվրոպայի գիրկն են անգնում, թող գնան ընկնեն, այստեղ խնդիրը դա չի։ Երբ որ բոլորը հիացած խոսում են եվրոպական արձագանքի մասին, ինչի համար, հա, վերջին ագրեսիայի սեպտեմբերի 13-14, ինչի համար իրականում խորին շնորհակալություն բոլոր միջազգային նացիաներին, որոնք պատշաճ ձևի մատով ընդգծեցին, թե ով է ագրեսորը։ Եվ որ ընդգծեցին, ինչ է չեղա։ Դե այն sense դրա մասին եմ տանում, դե լավ ընդգծեցին, բա հետո ինչ, գազային կոնտրակտներից հրաժարվեցին, թե Ալիևի արչև ինչ որ պատժամիջոցներ մցրեցին։ Դու պատկերացնեք, օրինակ ռուսա-ուկրաինական կողմը հրաապարակի մի տեսանյութ, որտեղ օրինակ նույնա պատկերված գերիների մասով, ինչ մեր տեսանյութում, հա, պատկերացնեք, ինչ կլիներ հիմա Ռուսաստանի հետ կապված իրավիճակ, արդեն բմբլահան էին արել։ Բայց ես պարագայում արի ուտես, որ մատ թափ տալով Ադրբեջանի վրա, կարծես թե իրանք թեման փագեցին։ Բայց մի բան արեցին, ԵՄ քաղաքացիական առաքելություն են ուղարկել հայ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով եւ այն մնալու է 2 ամիս։ Ուրեմն ԵՄ-ը, ուրեմն տեսեք, եկեք հասկանանք, ԵՄ-ն ինչի համար է ուղարկել։ ԵՄ-ն ուղարկել է, որ հասկանա Ադրբեջանը ագրեսիա արել, թե չէ, հա, դրա համար է ուղարկել, չէ՞, փաստացի։ Բա որ դրա համար է ուղարկել Հայաստան։ Բա ինչի համար դատապարտում էր Ադրբեջանին։ Փաստացի իրան գիտեին, չէ՞, որ Ադրբեջանն է խփել առաջինը, ու դա ակնհայտ փաստ է։ Առաքելության ֆունկցիոնալը ոչ մի կապ չունի հայ-ադրբեջանական գործընթացների հետ, ինքը ունի որոշակի այլ ֆունկցիոնալ։ Առաջինը ամրապնդվի այսպես կոչված արևմտյան վեկտորը տարածաշրջանում, Հայաստանում չէ, առհասարակ տարածաշրջանում։ Երկրորդը կլինի ռազմադիվանագիտական, այսինքն ես կարծում եմ սրացում կլինի, սրացումից հետո արդեն ռազմական դիտորդներ կլինեն ԵՄ-ի ճակերտներում ՆԱՏՕ-ի կողմից, եւ երրորդը ՆԱՏՕ-ի զորախմբի տեղակայում, ինչը զուգահեռ գնում է կատաղի հակառուսական ռոպագանդայի հետ։ Ոչ մեկ չի հերքում, որ ռուսների, հա, ռուսներն իրենց ունեն բավականին լուրջ իրենց մեղքը այս բոլոր գործընթացների մեջ, քանզի օբյեկտիվ պատճառներով զբաղված Ուկրաինայում հաճախակի պատշաճ ուշադրություն եւ պատշաճ գնահատականներ չեն տալիս։ Բայց դա բնավ չի նշանակում, որ դու պետք է գնաս ինքնասպանության։ Իսկ Ռուսաստանին նույնիսկ տեսականորեն դուրս մղել տարածաշրջանից առանց մեծ պատերազմի չի ստացվի։
Աննա Բոյան, մենք սլակներն ուղում ենք, որ պատշաճ չէ Ռուսաստանի արձագանքը։ Չէ, սլակներ չեն ուղում։ Իմիջիալս կներեք ձեզ ընդհատեմ, դա նաև ընդունում է Ռուսաստանի Դաշնության բարձրագույն պաշտոնյաները, օրինակ նույն Զատուլինին, հա, վերցնենք իր հայտարարությունները, որտեղ Զատուլինը շատ ակնհայտ ասում է, որ այո, մենք պետք է ավելի հետևողականորեն լինենք մեր դաշնակցին պաշտպանելու գործընթացներում եւ այստեղ իմ գնահատականը չի ու իմ սլակները չի, սա Ռուսաստանի Դաշնության բարձրաստիճան պաշտոնյաների խոսքերն են։ Այսինքն ռուսները շատ լավ հասկանում են, որ այո, իրենք պետք է ուշադրություն դարձնեն տարածաշրջանի վրա, այլ կերպ իրենց կփորձեն դուրս կմղեն։ Ստեղ խնդիրը նրանում է, որ մեզ են խաբում, ռուսները չէ։ Մեզ խաբում է նույն պայմանական այն աշխարհակական կենտրոնները, որոնք փորձում են հակառուսական տրամադրություններ գեներացնել։ Առհասարակ Հայաստանում չպետք է լինի հակա տրամադրություններ, հակառուսական, հակաամերիկյան, հակաեվրոպական։ Մենք ունենք մենակ մի հակա, հակա ադրբեջանական, հակա թուրքական, վերջ։ Բայց մեր ռազմավարական դաշնակիցը 7-8 ամիս է պատերազմի մեջ է, միակ բանը, որ մենք անում ենք, հակառուսական ակցիաների, այսպես ասած, թույլատվություն տալն է տարբեր հրապարակներում։ Ասեմ դες ավելին, այս կամ այն ձևաչափով հակառուսական, հա, տրամադրություններ գեներացնելու մեջ էլ, որովհետև շատ դժվար է հասկանալ, տեսեք, օրինակի համար հայկական հասարակությունը ասում է, վա, ինչի համար ռուսները հանդիպեցին, օրինակ, չգիտեմ, ադրբեջանցիների հետ, օրինակ, հա, այն պարագայում, որ ոչ թե ռուսներն են հանդիպում, այլ ԱՊՀ-ի շրջանակներում, ՅԱՏՄ-ի շրջանում տարբեր ինչ-որ հանդիպումներ են տեղում։ ԵԱՏՄ-ը չնաց Ադրբեջանը Թուրքիան ԵԱՏՄ-ի անդամ չեն, բայց յուրաքանչյուր դեպքում շուկաները իրար հետ զուգահեռվում են։ Մի անգամից Վայնասուն աստե բարձրացվում։ Իսկ որ Հայաստանի Հանրության բարձրաստիճան պաշտոնյաները ակնհայտ ֆաշիստների են ընդունում, որոնք ակնհայտ հակառուսական ուղղվածություն ունեցող, կատաղի հակառուսական ուղղվածություն ունեցող քաղաքական ուժերի, այսպես կոչված քաղաքական ուժերի ներկայացուցիչներին ընդունում են կառավարության շենքում, բայց սա մեսիջներ աչ։ Գիտեք, ելի եմ կրկնում, ում խաղապա զորքերն են տեղակայված Արցախում։ Այսօր մենք ունենք շատ ակնհայտ, դուս եկեք ռուսամետություն, ամերիկամետություն, այդ դուս եկեք փաստերին նայեք, որ գործոնն է այսօր առայժմ բալանսավորում, մի քիչ բալանսավորում տարածաշրջանում իրավիճակը, որ Հայաստանի Հանրապետության հանդեպ լայնածավալ ագրեսիա չլինի։ Միայն եւ միայն ռուսական ռազմական ներկայությունը, վերջ։ Ով ինչ հեքիաթ ուզում է պատմի, դա տենց է։ Հիմա ինչպես կարելի է վերաբերվել այն մարդկանց, ովքեր փորձում են այդ անվտանգային, միգուցե ոչ այդքան կատարյալ, միգուցե, ես չեմ վիճում այս բանակային, բայց ինչպես կարելի է անվանել այն մարդկանց, ովքեր անվտանգային համակարգը Հայաստանի ջարդ ու խորթ են անում, դիմացը բերելով հորոն տատու հեքիաթները, որ ՆԱՏՕ-ն կգա մեզ կփրկի, Ամերիկան կփրկի, ես կփրկի, են կփրկի, այդ քանի օկով է փրկի։ Ձե Սերբիայի օրինակը քիչ է, հա՞։ Դե Փելոսի եկած կոնգրեսակը, հետ եկած կոնգրեսականներն ասում էին, հապկից դուրս եկեք, մենք ձեզ կտրամադրենք։ Գիտեք, ամենա ծիծաղելին նա է այս պարագայում, որ Փելոսին, երբ որ եկել է Փելոսի պատվիրակության մեջ, Ջենսպայրիա, չեմ սխալվում, հերքես փաստացի Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաների ասած պրոամերիկական ցնցումները, երբ որ ասաց, հոպ, այս տարածաշրջանում, եթե ամերիկացիները ասացին, ստեղ այս տարածաշրջանում գործընթացները, որոնք տեղ ունեցան, կայունացման մեջ շատ մեծ դեր խաղաց Ռուսաստանի Դաշնությունը, բառացի։ Պարզ է, շատ զարմացան մեր իշխանությունները, որոնք չէին սպասում, որ կարող են ամերիկացիները ասեն ճշմարտություն, բայց ամերիկացիները մեկ-մեկ ճշմարտություն ասում են, որ դա լուրջ մարդ են, հիմա ինչքան էլ իրանք ռուսների հետ չունենան, գերպետություն են։ Եվ հաշվի առնելով բոլոր այդ հանգամանքները, մենք պետք է հասկանանք մի բան։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ընտրել են արճակատման ձևաչափը գերպետությունների մեջ։ Ում հետ են արճակատվում, ռազմավարական գործընկերոջ, փաստացի, հա։ Բոլոր այդ մունած զունատները, որոնք մենք այսօր լսում ենք, տեսեք ինչի համար ասացի մունած զունատ, հա, Ռուսաստանի կողմ, որովհետև առարկայական խոսք ռուսների հետ չի գնում։ Չի գնում, իշխանությունը հետաքրված չի, գնա ռուսների հետ նստի, ասի, ինգեր ջան,
Չէ, այսինքն, sense ուղղակի, sense խնդիրներա, եկեք իրար հետ հասկանան, ոնց են ձևավորվում անվտանգային համակարգ, որ անկայունության գոտին չհասնի Ռուսաստանի հյուսային Կովկաս։ Վերջին հայտարարությունները շատ ոգևորել էր հանրության մի զանգվածի, թե ինչպես է Արադ Միրզոյանը պատասխանում Լավրովին, Նիկոլ Փաշինյանը ԱՊՀ, այսպես ասած, Սեվանի շուրջ վերջ ինչ ենք ստանալու։ Դրա վերջնակետը ի՞նչն է, այդ ոգևորությունը ինքը ավարտվում է հենց առաջի լարվածությունից, երբ որ հենց լարվածությունը առաջանում, բոլորը չգիտես ինչու հայացները գցում են բազայը ռուսների կողմ ու ասում են՝ «Վայ, եկեք»։ Բայց կաները, երբ որ ձեր մեջ ներքցում են, ներդնում են այդ հակաթեզերը, հա, դուք պայմանական հակառուսաստանյան թեզերը։ Երբ որ ձեզ հետևողականորեն խափում են, փաստացի ասելով, որ Սրապոչը կբռնենք, լավ կլինի, եկեք Սրանթոչը, տերեր են մանգալի, չգիտեմ, հա, որովհետև ըստ երևույթի այսօր Հայաստանը խաղում է ինչ խաղ։ Հայաստանը այսօր խաղում է մի խաղ, որի հիմնական նպատակն է ռուսներին տարհանել, բայց այդ հա դուրս հանել տարածաշրջանից, պրովոկացիաներ, բայց այդ ամբողջ խաղը մեր երկրի եւ մեր տարածքային ամբողջականության, մեր երեխեքի կյանքի հաշվին է գնում։ Իդեպ ինչպես է դա տեխնիկապես հնարավոր, այսինքն մենք այնքան վատ պահենք, որ ի վերջո մեզ վռնդեն հապկից, թե մենք ենք այսպես ասած նախաձեռնող լինելու հապկից դուրս գալու։ Հապկիսում է հապկի մասին խոսքը, հապկի մասին բոլոր գործընթացները, որքան էլ այս իշխանությունը ինքնասպան գործողությունների ա գնում, ի վերջո ինքը չի գնա, հա, վերջնական այդ ռազրևի, որովհետև ի վերջո պետք է մնա տարածք, չէ՞, որտեղ իրանք իշխանություն են։ Եթե տարածքը չկրենք, որտեղ են իշխանությունը ունենալու։ Իսկ սա սակարկության որոշակի մի ձևաչափա, որը ընտրել է այս իշխանությունը, պրիմիտիվ, հա, շուկայական մակարդակի սակարկության, բայց իրենք մի բան չեն հասկանում։ Ռուս արևելքը Ռուսաստանի եւ արևմուտքը Եվրոպա, Ամերիկան, ինչքան էլ իրար այդ արճակատման գնան, իրենք վերջը պայմանավորվելու են։ Իրանք 10-ամյակներ ի վեր, դարից ի վեր իրար այդ արճակատման մեջ են ու ի վերջո միշտ պայմանավորվում են։ Երբ որ դու մտնում ես այդ երկու գերտերությունների հակասությունների դաշտ եւ չես փորձում ընդհանրություն գտնել, այդ ամբողջը արվելու է քո հաշվին։ Քո հաշվին, քո կյանքի, քո տարածքի, քո ամեն ինչի հաշվին։ Իսկ ես ասում եմ, ամերիկացիները, եվրոպացիները այնպես վստահում են այս իշխանությանը։ Ոչ, իրանք իրանց հարցերն են լուծում։ Անաբովյան, այսինքն լուծման բանալին ստացվում է, որ պիտի այսպես ասած մանևրել ժամանակ ձգել, մինչև տեսնել, թե ինչ է կատարվում Ուկրաինայում։ Այստեղ է տրամաբանությունը այս ողջ գործընթացը։ Ոչ, ես ես այդ հայելի հրանտ համաձայն չեմ, ուստի մանևրել է պետք, այլ պետք է հիմնական խաղացողների հետ շատ հստակ խոսել, որ լինել կանխատեսելի գործընկեր, այսինքն ռուսներին ասել, ասել Ռուսաստան, դու ստեղ ռազմական ներկայություն ունես։ Ես ապահովում եմ քո ռազմական ներկայությունը, փոխարանը դու ապահովում ես անվտանգությունը, հա, պայմանական։ Հիմա եզրերը, այ որտեղ են այդ կարմիր գծերը, քո ու իմ, արի իրար հետ նստենք, հասկանանք, հավատացնում եմ ձեզ, ռուսները մեծ սիրով, մեծ հաճույքով պատրաստ են նստել այդ բոլոր հարցերը քննարկել։ Նույն ամերիկացիները, Ամերիկա ուզում ես ռուսին դուրս անես, բայց կանես ռուսին դուրս անեցիր ՆԱՏՕ-ի անդամա Թուրքիան, դու իր այդ դաշնակից ես, դու քո դաշնակցի համար, որը ինձ ուզում է կոտորի, ուզում ես իմ անվտանգային բարձիկը հերացնես Եվրոպայի համար, Եվրոպայի լացակումած խոսքերի տեղը, երբ որ Մակրոնը հելնում եւ զաղը շտալ ուղարկի հայտարարությունը անում, հա, թե Ռուսաստանի, այն թե ռուսներին չէ՞ մեսիջը, մեզ էլ մեսիջը։ Դե մեզ ականջահաճո այնտեղ ելույթներ հնչեցին, սիրո խոստովանություններ գրեթե եւ պատճառը փաստորեն ամբողջ Ռուսաստանն էր, ով սադրում է Ադրբեջանի եւ Հայաստանի միջեվարություններին։ Հնցրել է արդյոք տան տեսական պաշտամիջոցներ Ֆրանսիան Ադրբեջանի հանդեպ։ Իհարկե ոչ։ Վերջ, կարծում եմ պատասխանը սա է։ Մենք շատ հուզական տարերի վրա շատ ենք գնում։ Մեկը մի երկու քաղցր բան ասում, միանգամից ոտներս թուլանում է։ Մենք պետք է դուրս գանք այս կոնկրետ քայլեր, կոնկրետ հստակ։ Հստակ քայլեր ո՞րն են։ Անվտանգության խորհրդի քարտուղարն էլ պարոն Աբովյան ասում է, հապկին դիմել ենք, մինչև այսօր պատասխանը չկա։ Սա էլ այսպես ասած այն գործունք քայլներ, որը ակնկալում է ու իշխանությունը չի ստացել։ Իսկ եթե հապկին դիմել եք, իսկ հապկի հետ պայմանականը հապկ պետությունների գագաթնաժողով, որը իրավասույա հրավիրել Հայաստանը, քանզի հապկի ղեկավարն է հիմա, ինչի՞ չեք հրավիրում։ Բա հրավիրեք,
Դա բոլոր նախագաներին հրավիրեք, նստեցրեք ու ասեք, մենք ունենք խնդիր, ի՞նչ եք անում։ Դե Ղազախստանի հարցը չի, որ այդպես հրատապ օպերատիվ կարգով լուծվի։ Դե դերս այդ խիչ են անում։ Մունատ գալուց լավ են, չէ՞, բայց գործնական գործողություններ կատարելուց չգիտես ինչու չես տենում։ Մենք դիմել ենք, հա լավ է սարը, հազար անգամ դիմել ես, գոյություն ունի, ու դուք շատ լավ գիտեք որոշակի ընթացակարգ գործընթացների։ Հիմա, եթե դու այդքան դժգոհ ես, բա ինչի համար չես հրավիրում, հրավիրի հա պետությունների վերաժողով, կապված նրանով, որ ոչ հա պետությունը օկուպացրել Հայաստանի Հանրապետության տարածքը։ Եվ հստակ հարցը դու, բայց ի՞նչ ես անում։ Պարոն Օվյան, իսկ մինչև հապկի զորքերին, այսպես ասած, հրավիրելը, գուցե սեպտեմբերի 13-ի ագրեսիայից հետո պետք էր նախ ռազմական դրություն հայտարարել, մոբիլիզացիա լիներ, ի վերջո հստակեցներ, ագրեսիա էր, սադրանք էր։ Հա, մենք հիշում ենք, որ թրքասեր զանգվածը իշխանության բաներ անում, չէ՞, միջադեպա։ Ցասը ընդամենը Հայաստանի քաղաքներն են ռմբակոծում, միջադեպա, ճիշտ է, հաջորդ օրը հռետորաբանությունը փոխեցին, որովհետև երևի խելոք մարդիկ իրանց ասացին, դուք աննորմալ չեք արա, այս ի՞նչ եք խոսում։ Խոսացին օկուպացիայի մասին եւ այլն եւ այլն։ Բայց դրա հետ մեկտեղ, եթե այդպիսի գործընթացներ են գնում, ախր ոչ թե պետք է խաղալ հակահայկական ուժերի դաշտում, որովհետև ես համարում եմ հակահայկական ուժերը յուրաքանչյուր ուժերի գործունեությունը, որը միտված է Հայաստանի Հանրապետության մասնատման կամ թուլացմանը, հա։ Եվ շատ պարզ եւ կոնկրետ, թե դաշնակցի, թե հապկի հետ այս հարցը ոչ թե խոսել, նամակ ուղարկել, չգիտեմ ինչ, այլ գործընթաց սկսել, ինչի՞ չեն սկսում։ Ինչի՞։ Կարծում եմ պատասխանը ակնհայտ է։ Ասեմ ձեզ ավելին։ Երբ որ այդ բոլոր գործողությունները տեղի ունեցան, երբ որ այս բոլոր գործընթացները տեղի ունեցան, ակնհայտ էր, որ միջալուս Միացյալ Նահանգները դա չեն թաքցնում, որ բոլոր գործընթացները կապված հակառուսական տրամադրություններ գեներացնել որոշ քայլերի, հա, շրջանակներում, իրանք միտված են միայն եւ միայն շատ պարզ եւ հստակ հարց լուծել ռուսներին անել տարածաշրջանից։ Դե լավ, ամերիկացի, ռուս, եվրոպացի իրար մեջ, հա, էլի եմ ասում, ինչ կռիվա գնում, Թուրքիա, մենք որտեղ ենք այստեղ։ Հարգելի իրանք, մենք որտեղ ենք։ Պարոն Ամբովյան, տեսեք, Կեսպերյանն նաև ասում են, հա, որ հենց սպասենք, տեսնենք ինչ է կատարվում Ուկրաինայում, կարող է Ռուսաստանը հանկարծ չի հաղթում ու այսպես ասած մենք էլ որ ասում ենք գլուխներս թեքում ենք։ Այս տեսակետը դուք գիտեք, որ կա թե իշխանության մեջ, թե նաև հանրային տրամադրությունը։ Միչեր իրանք սպասում են Ուկրաինայում ինչ կլինի, Թուրքը չի սպասում։ Էլի կրկին իրեն գալիս են էգոցենտրիկ, հա, հայացքի, եկեք սպասենք, ժամանակ ձգենք։ Այդ էլ ցավտամ Թուրքը սպասելու է, Թուրքը թույլ է տալու դու ժամանակ ձգես։ Կամ խաղաղության, հա, այդ պայմանագիր։ Իրան զարմանքը այն է, որ իրանք Արցախը լիովին համաձայնելով հանձնել Ադրբեջանին, չեն ստանում այն ակնկալիքը, որը իրանք ուզում են։ Իրանք այնքան այսպես շրջափակված են իրենց թրքահաճո ֆանտազիաների մեջ, որ իրենք չեն պատկերացնում, որ Արցախը առանց Սյունիքի, Երևանի, Տավուշի, Գեղարքունիքի Թուրքին պետք չի։ Հասկանում եք, պետք չի, որովհետև ռազմավարական նպատակը Արցախը չէ, ռազմավարական նպատակը Հայաստանի մասնատման հաշվին միավորվելն է թրքալեզու պետությունների։ Այս իրենք իսպար չեն ընդունում։ Նիկոլ Փաշինյանը ճանապարհ է, այսպես ասած, տրամադրում։ Բայց մեկը մի հատ հարցա, բախի չեն ուզում։ Ես ձեզ ասեմ ավելին, կարող է մեր հարգելի հեռուստադիտողները տեղյակ չեն, բայց գոյություն ունի փայլուն ճանապարհ Իրանի տարածքով դեպի Նախճեվան։ Ադրբեջանի ճանապարհ պետք չի, չեն հասկանում սրանք, ու պետք չեն են գլխից, պետք չի, Թուրքիային էլ պետք չի։ Հիմա ստեմ ենք խաղ ենք տեսնում, ոնց որ հա, տենց մի խաղ կա, չար և բարի ոստիկան, Ադրբեջանը չար ոստիկանն է, Թուրքիան բարի, բայց երկուսով մեզ մշրում են, եւ մշրում են ապագա կա բղավոցների տակ եւ խաղաղության պայմանագիր այդ ինքնասպանության փաստաթղթի։ Ախր չգիտես ինչու մենք հրաժարվում ենք ընդունել դա։ Իսկ այդ բանակցություններում խաղաղության, պարոն Աբովյան, որն է Հայաստանի, այսպես ասած, ներկայացրած պահանջներն ու առաջարկը, մենակ թողեք վերջում կենթանի մնանք, հա, սա է ու վերջ։
Ես չգիտեմ, ես բանակցային գործընթացի մասնակից չեմ, բայց դատելով իրենց տրամաբանությամբ ինչ են իրանք ասում, իրանք ասում են, մենք համաձայնվեցինք, որ Արցախը ոչնչանա, հա? Փոխարենը պահանջում ենք, որ մեզ չոչնչացնեք։ Ադրբեջանցին էլ հարց է տալի կամ Թուրքիան, ասում է, ի՞նչ պետք է ոչնչացնի։ Խի, միջազգային հանրությունը դեմս կկանգնի։ Իսկ Արցախից, այսպես ասած, տեսնում եք այն հակադրությունը, որը հենց կոնկրետ իրենց դեմ է, հա, այս ամենը ուղված։ Մենք տեսանք պաշտոնական պատվիրակության այց Նիկոլ Փաշինյանին, հանրապետության նախագահին, ավելին ազգային ժողովի նախագահը քաղաքական ուժերից նախընտրեց Սասնա ծռերի ԱԺԲ-ի հետ հանդիպել Երևանում։ Իրենց տրամադրվածությունները, ասելիքը որքանով է ձեզ համար հասկանալի։ Ինձ, ես այս պահին պատրաստ չեմ պատասխանել, քանզի չեմ ունեցել առայժմ առնչություն, զերծ կմնամ գնահատականներ կամ ինչ-որ բան խոսալուց, որովհետև դուք շատ լավ ինձ ճանաչում եք, գիտեք, ես փաստերի մարդ եմ, միչև ես պայմանական, հա, չառնչվեմ, չխոսեմ, ոչ թե այն սլիվերը, որ թերթերում գնում են, փաստագրական բոլոր այդ գործընթացներին, որոնք Արցախի շուրջն ու Արցախի պատվիրակությունը, պայմանական միչև չխոսամ տղերքի հետ, ես չեմ կարող ոչ մի բան մեկնաբանել, որովհետև մենք պետք է հասկանանք, ամենածանրագույն իրավիճակում հիմա Արցախն է գտնվում, Արցախի իշխանությունները, ոմանք կարող է սիրեն, չսիրեն, բայց դա փաստ է։ Եվ այս պարագայում գնահատականներ հնչեցնելու համար պետք է նվազագույնը փաստագրական տեղեկություն, այլ ոչ թե օֆիցիալ ռելիզներ, որոնք ոչ մի բանի մասին չեն ասում։ Արցախցիները եկել են Երևան հասկանան իրանց ինչ է լինելու իրանց բախտը։ Հիմա հասկացան, թե չէ, ինչ են խոսացել, ինչ պայմանավորվածություններ կան, պատրաստ կլինեմ այս հարցերին պատասխանել իրենց հետ խզրուցելուց հետո։ Պարոն Աբովյան, իսկ որը պիտի լինի, այսպես ասած, անդիմության անելիքը, բացի այն արձանագրելուց, որ ամեն ինչ շատ վատ է, գնում ենք կործանման։ Այս պարագայում էլ զերծ կմնամ, քանզի մենք շատ լավ հասկանում ենք, որ ըստ էության, հա, անդիմությունը այսօր դրսևորում է մի կեցվածք, հա, որը նվազագույնը հարցեր է առաջացնում հասարակության մոտ։ Սակայն ինչով է պայմանավորված այս կեցվածքը, ինչի հետևանք է և մի գուցե սա մտածված ինչ-որ գործընթաց է, լավ առումով, դե լավ, սենց ասենք, հա, ես կրկին պատրաստ չեմ, որովհետև իրականում չունեմ տեղեկություն անդիմության, պարլամենտական անդիմության մասին է խոսքը գնում, պարլամենտական անդիմության նախագծերի մասին, գիտեմ միայն մի բան, որ վերջերս Իշխան Սաղաթելյանը, եթե չեմ խանում, երեկ և Գեղան Մանուկյանը բավականին հանգամանալից ներկայացրեցին վտանգները և որոշակի գործընթացները, հա, որոնք ըստ ինձ տեսլականի, որ եթե շատ դժվարը չհամաձայնվել, կբերեն իրավիճակի թոթափմանը, լավ իմաստով թոթափմանը։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ իրանց քայլերի, ես կարող եմ շատ բան պահանջել, ես կարող եմ, հա, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի շատ լիքը մտքեր արտահայտել, բայց քանզի ես չեմ տիրապետում իրականում փաստագրական տեղեկությանը, թե ինչ են իրանք ուզում անել, հասկանում եք, այս պարագայում կրկին հրանջան զերծ կմնամ, ես ոչ մի դեպքում չեմ խուսափում հարցերի պատասխանելուց կամ ինչ-որ մեկին քննադատելուց, չքննադատելուց, բայց պետք է հիմք ունենալ, չէ՞։ Բայց այս իրավիճակում մենք ունենք 4 սցենարային տարբերակներ, ինչպես անել, հա, օրինակ Նիկոլ Փաշինյանը չլիներ, մեկ ուրիշը լիներ, այն փաստաթղթերի տակ, որտեղ արդեն Հայաստանի ստորագրությունը դրել է, համաձայնություններ եկել է, էլի գալու ենք զրոյական կետից, սկսենք, ոչ, զրոյական կետի մասին խոսքը չի գնում, պարզապես պետք է շատ առաջինը պետք է դադարել ցնցումների մեջ ընկնել ու աշխարհով մեկ աշխարհակահաղական կենտրոնների կռվա դաշտ բերել ստեղեսի առաջին։ Արդեն բերել ենք, պարոն Աբովյան։ Արդեն բերել ենք, երկրորդը։ Պետք է նույն մեր ռազմավարական գործընկերոջ հետ պարզ շիտակ, շատ ու ես համոզված եմ, իրանք պատրաստ են, համոզված եմ, ուղղակի պարզ շիտակ նստել եւ խոսել, ասել, ես չեմ դառնա գործում վտանգող քեզ։ Չեմ դառնա, որովհետեւ իրանք իրականում դիտարկում են այս իշխանությունը եւ իրանց գործունեությունը անկանոն, ասեն, սումբուր, հա, որպես վտանգ։ Եղբայր, ես վտանգ չեմ քեզ, ես քո դաշնակիցն եմ, ես քո ռազմավարական գործընկերն եմ, ես պատրաստ եմ պայմանական քո մեջ կպահել, դու ունես ռազմական ենթակառուցվածքներ, ասեմ, դուք էլ մեջ կպայք, մի հատ տենանք ինչ ա լինում հետո։
Բայց երբ որ Ռուսաստանը տեսնում է, որ գործընթացներ են գնում, որոնք հարվածը, հարված դեպի իրանց հետաքրությունների, ընդ որում այդ հարվածները հրամցվում են ստով, ակնհայտ սլիվերով, կեղծիկներով, չէ, մունած ունատներով, տես այդ տարական հարց ինչի համար չի հրավիրվել ՀԱՊԿ-ի վեհաժողով, ինչի, երբ որ բոլոր հարցերը քննարկում են ՀԱՊԿ-ի վեհաժողովում, իսկ կարող է ինչ որ փուլում Ռուսաստանն էլ ասի, թե չեք ուզում, կթողեմ կգնամ։ Չի գնամ։ Տեսեք, Ռուսաստանի ներկայությունը տարածաշրջանում պայմանավորված է միայն մեկ գործոնով, դա Ռուսաստանի հարավային շրջանների սահմանների, հա, սկսած Միջին Ասիայից վերջացած Հյուսիսային Կովկասով պահպանումն է։ Էշելոնացված, այսպես կոչված ռազմադիվանագիտական շերտեր են։ Անդրկովկասը։ Եկեք պատկերացնենք մի իրավիճակ, ինչ որ մի բանը պատահել ու Անդրկովկասը մնացել է դատարկ, հա, պայմանական։ Միանգամից այստեղ ՆԱՏՕ-ն, այսինքն Թուրքիան, հա, մի տարանջատեք Թուրքիային ՆԱՏՕ-ից, ոչ մի դեպքում։ Ամերիկյան եւ պայմանական հակառուսական, հա, ուժերի գերակայություն, որոնք իմիջիալով այդպես աշները չի սառը մեր շահերը պաշտպանում, որտեղ մենք էլ չենք լինի։ Միանգամից վտանգ է առաջանում Ռուսաստանի Հյուսիսային Կովկասի, իսկ այս պարագայում, եթե Թուրքիան Ադրբեջանը միանում են, Միջին Ասիան, որը միանգամից վտանգում է ամբողջ երկայնքով, քանի տասնյակ հազար կիլոմետր սահմանը, հաստատ ռուսները այստեղից դուրս գալով, իսկ դա չի լինի, տեսականորեն էլ չի լինի, իրենք իրենց համար միանգամից բացում են ռազմական ճակատ Հյուսիսային Կովկաս եւ իրենց սահմանամերձ գոտիները Միջին Ասիա, դա Սիբիրից մինչև Կասպիս ծով, պատկերացնում եք, գինը հարցի։ Հիմա հարց, դուք կգա ռուսները թե չէ։ Իհարկե չէ։ Անկախ նրանից, թե այստեղ ինչ տրամադրություններ կգեներացվեն։ Ուրեմն իրենք հավատացնում են ձեզ այս կամ այն ձևաչափով կմնա, այստեղ ամենակարևորը մենք ենք, մենք որտեղ ենք այս ամբողջ դուրս դնփոցի մեջ։ Մենք որտեղ ենք, Աստված որքանի մա սկսեն ռուսները մեզի տշրամական տարկում կալել։ Պատկերացնում եք ինչա։ Էն էլ են պարագայում, որ իրականում թե մենտալ առումով, թե հավատքով, թե ամեն ինչ մշակութային տարածքով մենք իրար հետ ենք։ Ֆրանսիական նավերը հայկական սարեր երբեք չեն ելել։ Մի անգամ են եկեք իլիկ այդ ժողովրդին լցրել են նավի մեջ ու փախցրել տարել են։ Բա ինչ Սևան են գալու, հա, նավերով մեզի լցնեն նավերը, փախցնեն Փարիզ։ Պարոն Աբովյան, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը եւս այսօր հայտարարությամբ հանդես եկել եւ Բաքուն մեղադրում է, որ հայկական զինված ուժերը համալրում են անում եւ կա էսկալացիայի վտանգ։ Նախապատրաստում են հարվածին, ուրեմն ես ձեզ հավատացնեմ, այս իշխանությունները իրենց ամբարտավան քաղաքականությամբ բերեցին են հանգրվանի, որ Ադրբեջանի նախագի ինքը Ադրբեջանը պետք է էսկալացիան, ստորագրեն, չստորագրեն, ինչ անեն, չանեն, բայց էսկալացիայի ոչ բարենպաստ պայմաններ էլ կան, չէ՞, եթե պետք լինի այդ ոչ բարենպաստ պայմանների ստեղծման համար այս իշխանությունը արեց ամեն ինչ իրանից հասնում է։ Հիմա այս ԵՄ-ը քաղաքացիական առաքելության քթի տակ պիտի ռազմական գործողություններ վերսկսեն։ Ռազմական գործողություններ վերսկսեց ԵՄ-ի առաքելությունը, գնաց ԵՄ-ը, ասաց՝ «Վայ, ես ադրբեջանցիները վերսկսեցին, հետո»։ Ինչ։ Ռեզոլյուցիա են գրելու, մեզ ռեզոլյուցիա պետք չի, մեզ պետք է մեզ չկոտորեն։ Ես չեմ ուզում post-factum ինչ-որ փաստաթղթեր ընդունեն, որոնք դատապարտում են Ադրբեջանին։ Իսկ պետք է որ Ադրբեջանը չսկսի այդ գործողությունները։ Իսկ դա հնարավոր է միայն եթե կա ուժի գործոն, որ իրաց գլխին կարասնես զարգես, հասկանում եք, որ իրանք իրաց տեղը վերընգնեն, եթե դա չկա, ուրեմն հաստատ իմացեք էսկալացիա լինելու է, միանշանակ։ Բայց Նիկոլ Փաշինյանը արդեն խաղաղության պայմանագրերին իր նախնական համաձայնությունը փաստորեն տվել է եւ հոկտեմբերի վերջին այդ սահմանագծում սահմանազատման հետ կապված հանդիպում է լինելու Բրյուսելում։ Ըստ էության մենք չենք բացառում, որ խաղաղության պայմանագիրը չի կնքվելու։ Ուրեմն կնքվի խաղաղության պայմանագիր, չկնքվի պայմանագիր, ինչ որ սահմանազատում եւ այլն եւ այլն, դա չի հերքում վերջնական թուրք-ադրբեջանական ոմակի նպատակը։ Առայն որ Հայաստանի Հանրության մասնատում եւ Արցախի ոչնչացում չի հերքում,
Ասեմ ձեզ ավելին, երեք Ալիևի օգնական Հիկմետ Հաջիևը շատ մի կարևոր բան ասաց, ասաց, դե մենք պայմանագիրը կստորագրենք, հետո էլ դե Տաուրշի շրջանում 6-7 հատ գյուղ կա պիտի տան հայերը, Արարատում, բան, տենց, ու տենց ինքը հա ավելանալու է, հետո Երևան, ինչ որ ծրագրեր, հետո դե Սյունիքի մասին էլ չեմ ասում, իրանք Սյունիքը դիտարկում են որպես առաջնային նպատակ օկուպացիայի համար։ Վարդենիս, Գեղարքունիք, ստե ոչ թե վախեցնելու խնդիր է կանգնած, Սրան ջան, դա այն իրողությունն է, որի մեջ մենք ապրում ենք։ 3 ամիս առաջ եթե ես ասեի, որ Ջերմուկը եւ Վարդենիսը ռմբակոծելու են, ի՞նչ էին ինձ ասելու։ Ասել եմ, հույսներդ կդրեք, լինելու է։ Միակ մեր փրկությունը նա է մաքսիմալ լինել իրատես, իրատեսական, այսինքն մենք պետք է իրատեսական լինենք, ով է մեր դաշնակիցը, ռուսներն են, գնանք հետները խոսանք։ Եթե այսպես ասած իշխանությունից հույս չկա, անդիմությունից հույս չկա, պարոն Աբովյան, ես չասացի, որ իշխանությունից, այլ ես չասացի, որ անդիմությունից հույս չկա, շատ պարզ պատճառով ես տեղյակ չեմ իրանց նախագծերի մասին։ Բայց իշխանությունից այո, այս վտանգները այսպես ասած հասկանալով եւ իրատես լինելով շարքային քաղաքացիների մեծամասնությունը, եթե լինի իրատես եւ հասկանա, որ ինքը պետք է դուրս գա պրոիշխանական, պրոանդիմադիր կեցվածքից եւ պարզապես մտածի իր անձնական անվտանգության, իր ընտանիքի անձնական անվտանգության մասին, ապա հավատացնում եմ, դες process-ները շատ արագ կգեներացվեն։ Պարոն Աբովյան, մենք պատասխանատվություն չունենք Ուկրաինայի մեր հայերի նկատմամբ, որտեղ դուք ցուցակ եք հրապարակել, թե որ երկրների դեսպանատներն են, հա, իրենց քաղաքացիներին Կիևից ասել դուրս եկեք, Հայաստանի դեսպանատնից որևէ արձագանք կա՞ մեր քաղաքացիներին։ Ես տեսեք, այսա արդեն հստակ հարց է, շնորհակալություն հարցի համար։ Ես չգիտեմ ինչա կատարվում Կիևում, գիտեմ կարդացածով, ընկերների զանգելով, բան, բայց մեր գերատեսչությունը ինչ քայլեր է կատարում, ես առայժմ չգիտեմ, եւ դրանից դուրս գալով նաեւ հայերի անվտանգության պահից դուրս գալով Ուկրաինայում ես ձեն չեմ հանում, միա տեսնենք ինչա կատարում։ Ես ինքս աշխատել եմ Ուկրաինայի դեսպանատան, Հայաստանի դեսպանատան Ուկրաինայում, եւ գիտեմ, որ կան ելևէջներ, որոնք չեն հնչեցվում, բայց կարող է վճռական դեր խաղան, այնտեղ շատ լարված իրավիճակ է, գեր լարված իրավիճակ է, եւ հաշվի առնելով դա եկեք նույնիսկ որքան էլ մենք այս իշխանություններին չսիրենք, եկեք հələ որ ասում չբզբզենք, Աստված ոչ անի, էլի մենոնց հետ ընդ ինչ որ շատ։ Շատ շատ հեղեղուկ է տվյալները, հա, ինչ է կատարում այդ ռազմական դրության մեջ։ Դրա համար Ռուսաստանը առաջ է գնում, հետ է գնում, հաջում է։ Մենք Ուկրաինայում ունենք 500,000 մարդ, Ռուսաստանում իրենք 3,000,000 մարդ, եւ այս պարագայում այս գործընթացը, ոչ թե Ռուսաստանին մենք սատարենք ամ Ուկրաինային, սա դրա մասին չի խոսքը գնում, խոսքը գնում է իհարկե նրա մասին, որ գոնե չեզոք լինենք։ Չէ, բայց չեզոք էլ չենք։ Չեն կարա լինենք չեզոք։ Բայց ինչ անում են, որ սուսանանք է։ Ինչ ենք ընկե մեզի պատե պատ տանի։ Շատ լավ էլ գիտենք ով է մեր գործընկերը, ինչ ա լինելու, ոնց է, շատ լավ գիտենք ով ա ում սատարը 44 օրյա պատերազմի ժամանակ, ում ֆոսֆորային ռումբերն էին մեր երեխի գլխին ընգնում, ով առաջինը վազելով գնա շնորհավորեց, որ քաղաքի բիլբորդներն էին կախված Ադրբեջանի շնորհավորանքներով, սա մենք գիտենք, բայց սուսակ էլի։ Բայց չեն, լուրջ չեն, պարոն Աբովյան։ Դե դրա համար դա նորմալ է։ Ուժեղը հենց այդ երկրի դրոշն է ծածանվում։ Ահա, ու թող իրանք պատասխանատու է դու լինեն են հայերի համար, որոնք այս կամ այն վիճակում ընկնում են խնդրումների մեջ։ Ահա, ես լրացի պարզապես, էլ է։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։